Փաշինյանը Մոսկվա գնալու է հանդիպելու Ռուսաստանի ու Ադրբեջանի ղեկավարների հետ։ Ես այդ տեղեկատվությունը այս պահին ոչ կարող եմ հերքել եւ ոչ էլ կարող եմ հաստատել։ Կարող եմ ասել միայն հետեւյալը, որ երբ որ լինի ավելի կամ այսպես կարող եմ ասել, հա, նման հանդիպման լինելու դեպքում մենք համապատասխան պատճաշ տեղեկատվություն կտրամադրենք։ Ենթադրվող հանդիպմանը 3 օր է մնացել, իսկ Հայաստանի կառավարությունը խուսափում է ուղիղ պատասխանել։ Մոսկվայում մեկ սեղանի շուրջ նստելու են Փաշինյանն ու Ալիևը։ Այս գաղտնապահությունն ավելի է խորացնում փորձագետների կասկածները, որ հունվարի 11-ի երրակողմ հանդիպման ժամանակ ստորագրվելու է հայ ժողովրդի համար խայտառակ փաստաթուղթ։ Ինչ փաստաթուղթ է նախատեսվում ստորագրվել առաջիկայում ամսի 11-ին։ Անկախ իրավաբանները, քաղաքական գործիչները տեղեկություն ունեն, որ արդեն պատրաստ է միջազգային պայմանագիրը եւ այն այժմ արդարադատության նախարարությունում է։ Կառույցը պետք է փաստաթուղթը համապատասխանեցնի սահմանադրությանը։ Այսօր նրանք հավաքվել էին նախարարության շենքի մոտ, պահանջելով հրապարակել փաստաթղթի բովանդակությունը։ Մենք իրավունք ունենք ունենալ այդ փաստաթղթի տեքստը եւ հասկանալ, թե ինչ է կատարվում եւ հասկանալ, թե ինչ է մեզ սպասվում, այլ ոչ թե օրինակ շուրնուղ գյուղի բնակիչների պես մի օր քնենք, մի օրը զարթնենք, հասկանանք, որ գյուղը այլևս մեզ չի պատկանում։ Մենք հենց այստեղից հայտարարում ենք, որ արդարադատության նախարարությունում աշխատող գործընկերները լրիվ հնարավորություն ունեն իջնել ներքև եւ մեր աշկերի մեջ նայելով փորձեն հերքեն այդ գնալով ավելի շատ ճշմարտանման դարձող լուրը։ Ըստ շրջանառվող լուրերի, հունվարի 11-ին կայանալիք հանդիպման ժամանակ Հայաստանը պետք է ճանաչի Փաշինյանի կառավարության Ադրբեջանին հանձնած տարածքները։ Նաև պետք է միջանցք տրամադրի թուրքական աշխարհի միավորման համար Արցախից դուրս բերի բոլոր զինվորներին։ Նման ստահոտ լուրեր չեմ ցանկանում մեկնաբանել։ Փաստաթղթի գոյությունը հերքողմի մեկնաբանություն էլ արդարադատության նախարարի ֆեյսբուքյան ստատուսում ենք կարդում, բայց պարտությունից առաջ կառավարությունից 44 օր հաղթանակի խոսքեր լսած այս մարդիկ Բադասյանի հերքմանը հավատալու պատճառ չունեն։ Իսկ մինչև հիմա ասված որ խոսքն ա եղել հավաստի, որ մենք հավատանք նաև սրան։ Տեղեկատվություն ստանում ենք այլ երկրներից, այլ ռադիոհալիքներից, ոչ մեզանից։ Ինչի Բավարիայում այն երկու տողը, որ խոսնակը ներկայացրել էր իր Facebook-յան էջում եւ հետո երկու տողով հերքեցին։ Այո, ինչ չի Բավարիայում, որովհետեւ ես ունեմ մտավախություն, որ 44 օր շարունակ խափելու նման հերթական սուտն է, որ տարածվում է մեզ։ Իրավապաշտպան Ռուբեն Մելիքյանի կարծիքով տարածված տեղեկությունները Մոսկվայից իմասին ճշմարտանման են հատկապես Փաշինյանի այսօրվա գրառումից հետո, որտեղ նա նշում է, թե նոյեմբերի 10-ի հայտարարության մեջ չկա ոչ մեղրի, ոչ էլ միջանցք բարերը։ Բողոքի ակցիայի մասնակիցների խոսքով Փաշինյան այս ստատուսով փորձում է նորից լղոզել իրականությունը, դրանով հաստատում քաղաքացիների կասկածները, որ կա վտանգավոր փաստաթուղթ։ Այնտեղ խոսվում էր այն մասին, որ նոյեմբերի 9-ի 10-ի հայտարարության մեջ մեղրի բառ ընդհանրապես չկա։ Հիմա ես ուզում եմ հարց ուղղել։ Շուրնուղ բառ կա, կարող է մի դեպքում երթուղի լինի, մյուս դեպքում միջանցք լինի, անունները տարբեր լինեն, բայց բովանդակությունը լինի անընդունելի։ Նորից ռազմագերիների վերադարձի մասին է խոս գնում։ Այն դեպքում եթե հարցը վերջնական լուծված էր նոյեմբերի 9-ի փաստաթղթով, այս ամենը խոսում է նրա մասին, որ ինչ-որ փաստաթուղթ է ըստ երևույթին պատրաստ։ Հայաստանի սահմանների վերաբերյալ որևէ փաստաթուղթ չկա, համենայն դեպս Ռուստամ Բադասյան այդպիսի տեղեկություն չունի։ Facebook-ում գրած երկու տողով հերքումը Բադասյանը կրկնում է նախարարության շենքի դիմաց։ Արդարադատության նախարարությունում որևէ փաստաթուղթ, որը կարող է որակվել որպես պայմանագիր, միջազգային պայմանագիր, գոյություն չունի, չի ստացվել, չկա։ Շատ լավ, իսկ որպես կառավարության անդամ դուք նման փաստաթղթից լավ, դեղը արդարադատության նախարարությունում չէ, տեղյակ եք, թե չէ, արդյոք կա պայմանագիր կամ այլ փաստաթուղթ, որ նախատեսվում է հունվարի 11-ին ստորագրել Մոսկվայում։ Դուք լավ գիտեք, որ եթե կլիներ միջազգային պայմանագիր, ես որպես կառավարության անդամ տեղյակ կլնեի նման միջազգային պայմանագրի գործության մասին։ Ես ուզում եմ, որ բոլորս այս պահին սա արձանագրենք, որ արդարադատության նախարարը այս պահին այսօր նման հայտարարություն է արել, եւ ես շատ հստակ հայտարարում եմ, չլինի թե հունվարի 11-ին էլ հայտարարեին, ասեն, դե այդ պահի դրությամբ չկար, բայց կես ժամ հետո մենք փաստաթուղթ ստացանք, կամ կես ժամ հետո փաստաթուղթը հայտ եկավ։ Մենք սա արձանագրում ենք եւ դրանից հետեւություններ կանենք։ Այս տարի դեռևս հանրության աչքին չհայտնված Փաշինյանը դեռ ինքնամեկուսացած է, հայտնում է նրա խոսնակը, չպատասխանելով հարցին, արդյոք վարակված է կորոնավիրուսով։
Չհաստատված այս տեղեկությունների ֆոնին մամուլը գրել էր, որ Դաշնություն հնարավոր այցից առաջ Փաշինյանին ու հայկական պատվիրակությանը ստուգելու համար ռուս բժիշկներ են ժամանել Երևան։ Հավատում եմ, որ եթե Նիկոլ Փաշինյանին ամբողջ աշխարհում չեն վստահում, հետևաբար կարող էր նաև Ռուսաստան ռուսական կողմը չվստահել որևէ հարցի շուրջ եւ առողջական հարցի շուրջ եւ ուղարկել բժիշկներ։ Վարչապետի խոսակը այս տեղեկությունն էլ է ժխտում, ոչ մի օտարազգի բժիշկ Փաշինյանին չի հետազոտել։ Լիլիթ Գասպարյան, Հովհաննես Իշխանյան, Հայլուր։